ինչ որ առումով լավ էր։ Լույս բարի սիրելի հեռուստադիտողներ, մենք արդեն եթերում ենք, վաղ առավոտյան սկսել եմ իր աշխատանքը, բայց քանի որ իմ հյուրը այնպեսի մարդ է, ով նաև իմ ինձ համար ուսուցիչ է եղել, չէի կարող նրա հետ արդեն չանդրադառնալ այդ տարիներին, բայց հիմա չեմ ասելու թե ով է մեր հյուրը, ուզում եմ ասել, որ անպայման արթնացեք ու միացեք մեր առավոտյան ծրագրին, մենք առաջիկա 1 ժամվա ընթացքում աշխատելու ենք միմիայն ձեզ համար, փորձելու ենք ներկայացնել ամենահետաքրքիր մարդկանց, ովքեր Երևանում մշակութային իրադարձություններ են ստեղծում, եւ փորձենք մի քիչ մաս կազմել այդ իրադարձությունների, որովհետև մեզ միայն մնացել է հոգևոր առումով մեզ մի քիչ կրթել եւ մեր մշակույթը անընդհատ պահել թարմ, հետաքրքիր, այսինքն մատը զարգերակի վրա։ Շարունակում ենք մեր եթերը, սիրելի հեռուստադիտողներ, այս պահին արդեն նշեմ, թե ով է տաղավարիմ հյուրը, շատ սիրելի Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, դերասան, ռեժիսոր Նարեկ Գրիգորյանն է տաղավարում իմ հյուրը, լույս բարի։ Լույս բարի։ Ինչպե՞ս եք։ Լավ եմ, շնորհակալ եմ հրավերի համար, եւ ճիշտն ասած առաջին անգամ եմ այս տաղավարում, եւ այս նոր հեռուստաընկերությանը ցանկանում եմ, որ իսկապես իրենք մի նոր գույն լինեն այս ամբողջ այս հեռուստաընկերությունների շարքում, եւ անխափան եթեր լինի, երկար լինի եւ յուրահատուկ լինի։ Շատ շնորհակալ ենք ջերմ խոսքերի համար։ Ես վստահ եմ, որ հեռուստաընկերության հաղորդումներին գույն տալիս են միմիայն մարդիկ, արվեստով զբաղվող մարդիկ, ովքեր իսկապես կարևոր ու գեղեցիկ գործ են անում, որովհետև եթե դուք չհյուրընկալեք, մեզ չգաք, չպատմեք, այդ հաղորդումների գույնը իհարկե կդադարի, որովհետև անհնար է մեզ ամեն օր լսել։ Այնպես որ ես գիտեմ, որ դուք հաճախ չեք սիրում հարցազրույցներ տալ լինել եթերում, բայց ես շատ շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր առաջարկը։ Մի քիչ ուշացած ենք մենք անդրադառնում, բայց այնքան ակտիվ է հիմա համազգային թատրոնում ներկայացումները, ես չեմ էլ հասցնում նայել բոլորը, այնտեղ շատ ընկերներ են աշխատում, իհարկե շատ սիրելի է թատրոնը, որովհետև ուսման տարիների ժամանակ ենք, մի տեսակ ջերմ հարաբերությունների մեջ լինում թատրոնի հետ, եւ շատ ինձ համար եւ հպարտություն է, որ հատկապես համազգային թատրոն ունի այդպիսի ակտիվություն, բայց նաեւ ձեր միջոցով, ուզենք թե չուզենք, դա պիտի խոստովանենք։ Մի քիչ եկեք խոսենք, հա, վերջում այս վերջերս տեղի ունեցող թե Փամփլիկի մասին, որ ունեցավ բազում հաջողություններ, հետո կանդրադառնանք Օհենրի։ Փապլիկը այնպես ստացվեց, որ Վալերի Շադրինը, Չեխովյան փառատոնի տնորենը, փնտրում էր ներկայացում հենց այս շրջանում, որովհետև պանդեմիայի պատճառով իր գլխավոր հյուրերը բացակայում էին, եւ հենց առաջինը Հայաստանն էր դիմել, որովհետև ասում էր, ես զգում էի, որ Հայաստանում կամած-կամած թատրոնը շատ լայն թափ է առնում, դա մենք բոլորս գնացել ենք Չեխովյան փառատոնի մատեր վարպետած դասերին եւ այլն տարիներ շարունակ։ Եվ երբ թատերական գործիչների միությունից ուղարկեցին Փապլիկը, նա անսահման ուրախացավ եւ ասաց, որ միանգամից հրավիրեցին մեզ փառատոնի, եւ նաեւ հաշվի առնելով, որ նաեւ ես շատ երկար տարիներ եղել եմ Չեխովյան փառատոնի հենց այդ վարպետած դասերին եւ այլն, այսպես թե այդ ամենը արդյունք է տվել, հա, եւ բայց արդեն հետո, ներկայացումից հետո, որ շատ-շատ լավ էր անցել Մոսկվայում, իհարկե Վալերի Շադրինը ասաց, որ արդեն Հայաստանը, հայկական թատրոնը իր խոսքը արդեն հենց միջազգային թատերական ամբողջ աշխարհում իր ասելիքն ունի ու արդեն հասել է այդ մակարդակին, եւ ես ձեզ ցանկանում եմ, ուզում եմ, որ դուք դա գիտակցեք եւ դուք վստահ լինեք, եւ ես էլ ինչ հնարավորություն ունենամ, կանեմ ձեզ համար, ցավոք սրտի հիմա համաճարակի պատճառով այն բոլոր երկրները, որ նա ծրագրել է մեզ համար, Բրազիլիա, Թայվան, Ֆրանսիա, Անգլիա, այդ բոլոր դեռ կանգնած վիճակում են, բայց անմիջապես հրավիրեց մեկ այլ փառատոնին, որը Վլադիվաստոկում առաջին անգամ էր տեղի ունենում, Եվգենի Միրոնովի ստեղծած փառատոնն էր, առաջինը Խաղաղ օվկիանոսյան փառատոն, եւ իսկապես հաշվի առնելով, թե ինչ մակարդակի էր այդ փառատոնը, ինչ երկրներ էին մասնակցում եւ ինչքան մեծ հովանավորություն էր այդ ամենին, իհարկե դա էլ էր շատ-շատ պատվաբեր, եւ բացի այն ամենից, եւ տարիներ շարունակ ես էի գնում վարպետած դասերի, արդեն ես էի վարպետած դասեր տալիս այդտեղ, եւ իհարկե ուզում եմ ասել, որ համազգային թատրոնը Հայաստան այնտեղ փայլուն իրեն դրսեւորեց, եւ հիացմունքեր շատ-շատ մեծ։ Ես չեմ կասկածում, որովհետև այ դուք ասացիք քիչ առաջ, որ տարբեր երկրներ էին մասնակցում, բայց հասկանալ, որ այս փոքր երկրում, որը հատկապես պետության կողմից առանձնապես մեծ ուշադրության չի արժանացնում, հա, մշակույթը, բայց կան այնպիսի տաղանդավոր անհատականություններ, որոնք կարողանում են պատնել ճեղքել
անցնել, ցույց տալու որ հնարավոր է ամենաչնչինից ուղակի ունենալ փառայեղ աշխատանք։ Երբ ես նայում էի փամփլիկ այդ գույները, այդ էսթետիկան, որ կար, այդքան քիչ խոսք բեմում եւ այդքան շատ ասելիք, որը անշուշտ դերասանական խաղի վրա էր, անշուշտ դերասան ռեժիսոր փոխհարաբերությունների իրար հասկանալու հիմքի վրա էր, ինձ միշտ հետաքրքիր էր դերասանուհին, ում ես ճանաչում էի, հա, ով խաղում էր այդ թատրոնում, այսօր դառնում է ռեժիսոր։ Այդ փոխհարաբերությունները, այդ շրջադարձը ո՞նց է տեղի ունենում, հանգիստ է տեղի ունենում, թե բոյկոտներ շատ են լինում։ Նախ սկզբում, երբ որոշվեց, որ ես լինեմ գեղարվեստական ղեկավար, ես երբ չես փորձում, չգիտես էլ, որ այդ ուժերն ունես, իսկապես շատ-շատ վախ կար իմ մեջ, բայց կար իմ ընկերների վստահությունն իմ հանդեպ, և դա շատ ուժեր տալիս, և դա մինչև հիմա ինձ շատ ուժ է տալիս։ Ես շատ-շատ շնորհակալ եմ իմ ընկերներից, որոնք իսկապես ասացին Նարինեն պիտի լինի, և ամեն ինչ արեցին, որ Նարինեն լինի, և վստահեցին, և մինչև հիմա վստահում են, և կարծում եմ այն հաղթանակները, որ մենք ունենում ենք, դա մեր փոխադարձ սիրո շնորհիվ է, ոչ թե կարծում եմ, այլ վստահ եմ, և այդ նույն մոդելը ես վստահ եմ ամեն տեղ է գործում, դա գործում է տանը, դա գործում է թատրոնում, դա գործում է երկրում և կգործի աշխարհում։ Հիմա երկրումն ենք ամենաշատ անհանգստանում, բայց հիմա, երբ այսքան դժվարություններ են եղել մեր երկրում ու եկել եմ երվի լռության պահ, որ հիմա մի դատարկություն կա, զգում եմ հանդիսատեսի մեջ, այդ դատարկությունը պիտի հասցնենք հիմա, և դա երվի մեր բոլորի ուսերին է սիրով լցնել։ Շատ-շատ կարևոր է, որովհետև կարող է կոպտությամբ լցվել, կարող է շատ վատ բաներով լցվել, անշուշտ։ Հա, դե ես չեմ ճանաչում իհարկե որևէ մեկին, ով ճանաչում է ձեզ որպես արտիստի, որ կասեր չէ, որովհետև բոլորն ասում էին, այս ինչ ճիշտ ընտրություն է, որովհետև իսկապես բոլորը վստահում էին թե ձեր տաղանդին և թե ձեր ճաշակին։ Ես առիթ ունեցել եմ ուսուցանելու, գոնե թե մեկ տարի, հա, լսելու պարբերաբար, էական չէ, ես ինչքանով եմ կարողացել դա կիրառել, բայց գոնե թե ես կարողացել եմ լսել այն ամենը, ինչ խոսվել են Նարինե Գրիգորյանի կողմից որպես դասախոսի, որպես ընկերոջ, որպես արվեստագետի, որպես մտածողի, որովհետև այդ պահին, եթե դու որպես ուսանողի չես էլ կարողանում կիրառել, բայց միևնույն է, այդ շատ լուրջ նստվածք է թողում քո գիտակցության մեջ, և մի օր դա կիրառվում է ինքնըստինքյան։ Դու հասկանում ես, որ այսա դու կարողացար անել, որովհետև հիշում ես այդ պատմությունը և հիշում ես այդ օրինակը, և այդ մեկ տարվա աշխատանքը ինձ շատ բան է տվել, մտածել մի քիչ տարբեր։ Այ ամենակարևոր բանը, որի մոտ մնացել է։ Ես անընդհատ մի կարծրատիպ կա, որ երբ բեմադիչը որևէ բան բեմադրում, հետո պիտի երկար լռի, հետո պետք է ինչ-որ հավաքի, ոգևորվի, և այլն, երկրորդը բեմադրի, քո դեպքում այդպես չէ, շատ ակտիվ են բեմադրությունները գնում, կուզեմ մի քիչ էլ կիսվես մեզ հետ Օհենրի ու Էլի Գարուն, հա, ստեղծագործությամբ, որը բեմադրել ես, ու այնպիսի արձագանք է, ես մի պահ Facebook-ում բոլորի էջում միայն դա էի տեսնում, ֆոտոներ, փոքր վիդեոներ ներկայացումից, ցավում եմ, որ դեռ չեմ տեսել, հուսամ առիթ կունենամ տեսնելու, համել կասենք, թե երբ է հաջորդ ներկայացումը լինելու։ Հաջորդ ներկայացումը նոյեմբերի 26-ին է, հրավիրում եմ բոլորին, և կարծում եմ, որ երևի, օրինակ, մինչև պատերազմը, այն ամբողջ խաղացանկը, որ ես պլանավորել էի թատրոնի համար, ամբողջը փակվեց, որովհետև հասկացավ, որ մենք փոխվել ենք համաճարակից հետո էլ, պատերազմից հետո էլ, ու հասկանում ես, որ պիտի ուրիշ բանի մասին խոսել, թատրոնը ժամանակի զարգերակ է, եթե այդ պահին չես խոսում հանդիսատեսի սրտի հետ, ուշացար։ Եվ մտածում էի, առավելևս առաջին պատերազմ անցած մարդիկ էինք, հասկանում էի, որ ինչքան է կոշտացնում հոգին պատերազմը, և ամենակարևորը, որ ուզում էի պատմել սիրո մասին, ինքնազողության մասին, գեղեցկության մասին, որով պիտի լցնենք մեզ նորից, և ամենա պարս և հանճարեղ հեղինակը Օհենրին հայտնվեց ինձ համար, որովհետև Օհենրին և 9 տարեկան երեխան է հասկանում, և շատ-շատ ինտելեկտուալ մարդիկ շատ-շատ են սիրում Օհենրի, որովհետև իսկապես հանճարեղ է գրում, և այդպես ընտրվեց Օհենրի 5 նովելները, որոնք նկատեցի, որ այդ նովելներում միշտ տարվա եղանակն է ազդեցություն թողնում, որ հերոսը սխրանքները գործում սիրահարվում է կամ չգիտեմ ինչ-որ բան է անում, և այդպես դասավորվեցին Գարուն, Ամառ, Աշուն, Ձմեռ և նորից Գարուն, և այդպես և նորից Գարուն վերնագրեցինք,
ու այդպես եւ նորից գարուն ասելով հասկանալով եւ մեր հոգիների համար նորից գարուն եւ այն ինչ տեղի ունենում այ որ տեսնեք կտեսնեք թե Տաթև Ղազարյանի մոտ ինչպես է եւ նորից գարուն գալիս եւ իհարկե անպայման ուզում եմ շնորհակալություն հայտնել բեմանկարչիս ով կողքիս է եւ այդ փապլիկի ձևավորման մասին եք խոսում ես ուզում եմ ասել ինչքան ճաշակով է ես չգիտեմ դուք համատեղ եք ստեղծում թե ոչ ես բեմում նայում էի փապլիկը հետո նկարներով տեսա ու Հենրին բայց եթե նայեմ ասում եի Տեր Աստված ես ինչ նուրբ է աղջիկը զգում բեմը այդ գույների առկայությունը առասարակ ո՞նց է աշխատում ով է ու միտք տալիս կարծում եմ ստեղծագործական process-ում այդ փոխադարձ դիալոգն է ամենակարևորը երկխոսությունը մնացածը հետո կարևոր չի ես ասացի հիսա դու ասացիր կարևորը այդ համագործակցությունն է որ Վիկտորիա Ռեդո Հովանեսյանի հետ ուղակի ֆայլուն համագործակցություն է ստացվում եւ նաեւ այդ ստեղծագործական process-ում դերասաններն են իրենք են գաղափարներ տալիս եւ ես կարծում եմ ոչ թե ես եմ այդքան տաղանդավոր այլ ես կարողանում եմ տաղանդավոր մարդկանցով ինձ շրջապատել եւ լսել իրենց կարծում եմ դա յուրաքանչյուր տեղ նորից ֆայլուն մոդել է ինչպես եւ ձեր հաղորդումը տաղանդավոր մարդիկ որ կանչում եք արդեն ինքնստինքյան լավ է անցնում լավ է անցնում դե մենք հույսը դնում ենք իրենց վրա որովհետեւ եթե տաղանդավոր չլինի պատկերացնեք ինչ վատ եթեր կլինի չէ բայց որպես դասախոս քո ասեմ որ դու տաղանդավոր ես վարում եւ շատ ճկուն ես շատ հպարտ եմ մեր լերների պես ես էլ հպարտ եմ որ ինձ դասախոսը այդ կարծիքն է հայտնում եթերում բայց կուզեմ անպայման անդրադառնալ, որովհետև վերջերս էլի եղել է Գոմեշը։ Ես հետաքրքիր է, երբ կարդացել էի Գոմեշը ու մի օր տեսա, որ թերևս 2 տարի կլինի, որ կա Գոմեշը մոտավորապես բեմադրությունը։ Երբ առաջին անգամ հիշում եմ, լսեցի, որ պիտի խաղաս, ես ուզում եի հասկանալ, բայց ո՞նց է խաղալու այդ։ Ես անդադ հիշում էի կարդացածս, հետո ուզում էի հասկանալ, բայց դա ո՞նց է լինելու։ Ու հետո հասկացա ոնց է լինելու, բայց մի քիչ խոսենք, էլ ինչու Գոմեշը ընտրվեց։ Նախ, որովհետև Հրանտ Մաթևոսյանի տեքստը բացարձակ գեղեցկություն է։ Շատ գեղեցիկ է։ Եվ համաճարակի ժամանակ էր եւ ավելի շատ ժամանակ կար համայվելու բնության, ու Գոմեշը ասես բնության ձոն լինի, այնքան գեղեցիկ է եւ քանի որ ես էլ այդ ժամանակ հոգով բնության հետ էի, ասես խոսում էր հոգուս հետ։ Գումարած իհարկե կարելի է շատ սիրել ստեղծագործությունը, բայց եթե չես գտնում թատերական լեզուն, չես կարող դիմել։ Եվ երբ մազերս էսպես արեցի ու զգացի այդ պոզերը, հայացքիս մեջ տեսա այդ Գոմեշը, եւ դե համաճարակ էր ես ինքս իմ դերասան, ինձ ունեի ձեռքիս տակ, հա, եւ սկսեցի այդպես ստեղծագործել, բայց ես մտածում էի, որ տարիների ընթացքում կբեմադրեմ, որովհետեւ շատ բարդ տեքստ էր, պետք էր դա դեռ հունցվեր, իմ մեջ մարսվեր, եւ հետո երբ պատմեցի Արմոնոյի փառատոնի տնօրենի Մարիան Մխիթարյանի հետ, Մարիանան ասեց, այս տարի Հոբելյանն էր Հրանտ Մաթևոսյանի վերջ, օգոստոսին խաղում ես, ու դա հաշվարչ ժամանակ մնաց, ես այդ առումով շնորհակալ եմ, միշտ ժամանակը կարողան, դու հասկանում ես, որ միշտ էլ, գիտեք, շատ կարևոր է ժամանակի ռիթմը զգալ եւ շատ կարևոր է հասկանալ այ 21-րդ դարում չես կարող 9 ամիս տրամադրել ներկայացմանը։ Նույնիսկ ավելին հոգնում է մարդու մարմինը։ Հիմա շատ արագացել է ժամանակը, 2 ամսում հնարավոր է բեմադրություն անել։ Հիմա օրինակ ինձ հրավիրել են տագանկային բեմադրություն անելու եւ ժամանակահատվածը տված է ամիս ու կեսում բեմադրություն անել։ Եվ այդպիսին է ռիթմը ու պիտի սովորես այդպես արագանելու։ Ուզում եմ ասել, որ այսքան ակտիվ եմ աշխատում, իրականում ուղղակի կյանքի ռիթմն է փոխվել։ Եվ անդրադառնամ նորից Գոմեշի։ Գոմեշը սկզբից խաղում էի բաց տարածքում, այսինքն այնտեղ հող էր, հետո տակառաշու ռեյտալիս ցեխ էր լինում, հետո ցեխի մեջ էի մտնում, այդպեսի գերագույն հաճույք էի ստանում, բայց հետո արդեն երբ նորից բացվեցին թատրոնները, առավելևս կար Հրանտ Մաթևոսյանի կենտրոն, նոր շենք, որ կառուցվել էր եւ կիսատ էր մնացել, որոշեցինք, այնինչպես ասացիր, մարտն է զարդարում շենքը։ Այո, որոշեցինք զարդարենք շենքը եւ հիմա այդ դեր կիսակառույց շենքում խաղում ենք եւ հանդիսատեսը ով գումար է տալիս Թոմսին, նաեւ այդ գումարը տալիս է շենքին, որովհետեւ այդ ամբողջը մենք տրամադրում ենք, որպեսզի շենքը կառուցվի, որպեսզի այն իսկապես արժանի լինի Հրանտ Մաթևոսյանին եւ այնտեղ կլինեն եւ ցուցահանդեսներ եւ ներկայացումներ, որովհետեւ կան դե Հրանտ Մաթևոսյանի ստեղծագործությունների հիման վրա փայլուն մոնոներկայացումներ եւ մեծամորը, որ
Աշոտ Ադամյանն էր խաղում։ Մի խոսքով, այնպես որ կարծում ենք, եւ խաղացանք կունենանք արդեն Հրանտ Մաթևոսյանի ստեղծագործությունների համար։ Մի խոսքով, էներգիա որտեղից ես հավաքում, որովհետեւ հիմա ասացիր, որ Տագանկայում քեզ հրավիրել են բեմադրություն անել, արդյոք սա նշանակում է, որ հիմա համազգային թատրոնը քեզ ամիսու կեսով երկու ամսով կկորցնի, թե այնտեղ էլ։ Հա, այդ ժամանակաշրջանը, հա, բայց ոչինչ, ասես ինչ է բեմադրվելու։ Կարան կգախնիկ բացենք, թե դեռ ինքդ էլ չես որոշել։ Դեռ ընտրության մեջ ենք, բայց նաև կա համատեղ պրոյեկտ, որ Չեխովյան փառատոնը համազգայինի հետ եւ գուցե Շվեյցարիա այդպես, եւ այդտեղ ընտրել եմ Ray Bradbury-ի Գինին Խատուտիկի Գինի, հայերեն չգիտեմ ինչպես է հնչում, բայց հիմա համազգայինում հունվարից կսկսենք Ray Bradbury-ի։ Իսկ դեռ ընտրում ենք ռուսական դասական ստեղծագործություն են պատվիրել, դեռ ընտրում ենք, թե որ ստեղծագործությունը, որ հնչեղ լինի, փառատոնային լինի կրկին Տագանկայի համար, այդպես։ Ես հիմա ուզում եմ ցենց հասկանալ, թե քանի թարմ նոր ներկայացումներ են արդեն համազգայինի բեմում, ու իսկապես մի անհատը կարող է մի ամբողջ, չգիտեմ, ինչի հուն փոխել, հա, սա միայն արվակի հուն փոխել չէ։ Դու եկել ես ու քո մտքերով, քո ոգևորվածությամբ, քո պատկերացումներով այնպիսի մի ընթացք ես տվել թատրոնին, որ մենք իսկապես արդեն չենք հասցնում նայել։ Չենք հասցնում այդ պրեմիերաները վայելել, մտածել այդ մասին, մի քիչ, որովհետև ներկայացումը դեռ նստում է, չէ՞։ Ես երկար ժամանակ օրինակ փամփլիկը նայում էի, իմ մոտ այդ բեմի էսթետիկան էր, այդ մի քիչ ուզում էի մարզել, եկել պարզվեց արդեն նոր ներկայացում կա համազգայինում։ Նախ ինձ թվում է բոլոր ուժերը Աստծուց են գալիս, եւ եթե տրվում է, պիտի տաս։ Ինձ թվում է, որ տալիս ես, հետո էլի է գալիս վերևից։ Ինչքան շատ է տալիս, այնքան շատ է գալիս։ Հա, ընդ որում, ինչքան սեր ես տալիս, այդքան շատ է գալիս հոգուդ մեջ, դրա համար քանի որ գալիս է, որովհետեւ ժամանակ կար, ես 3 տարին մեկ էի բեմադրություն անում, բայց հիմա նաեւ միայն ես չեմ անում, նկատի ունեմ, ես կարողանում եմ, նախ թիկունքիս ունեմ վարպետներ, թիկունքիս ունեմ իմ ուսուցիչներին, Ռուբեն Բաբայանը, Սերժ Մելիքովսեփյանը, որ ինձ անդադ նոր պիեսներ է հուշում, Յուրի Կոստանյանը, ով անդադ ինձ մարմնական, այդ ֆիզիկականում օգնում է, եւ այսպես շարունակ, ուզում եմ ասեմ, թիկունք ունեմ շատ շատ ուժեղ ուսուցիչների, տիտանական աշխատանք է։ Որտեղ տիտաններ ունեմ թիկունքիս, եւ ես վստահությամբ եմ ասում, որ նրանք տիտաններ են, ուղղակի մենք պիտի այդ աչքն ունենանք, այդ գիտակցումը, եւ մենք պիտի կարողանանք աշակերտ լինենք ու տեսնենք ուսուցչին։ Ես իսկապես եմ ասում, հիմա օրինակ գնացել էինք Վլադիվոստոկում, վարպետաց դասեր արեցինք, եւ Յուրի Կոստանյանին էլ ես խնդրեցի, ասացի, մենք ունենք մի հզոր ուսուցիչ, ես ուզում եմ, որ ինքը այդտեղ վարպետաց դաս ունենա։ Հիմա Յուրի Կոստանյանին մեկ շաբաթով կրկին հրավիրել են մեծ գումարով, որ նա նորից ուսանողներին վարպետաց դաս տա, եւ ես ասում եմ, ինչպես բարբան տեսավ Գրատովսկուն եւ հայտնաբերեց, ու աշակերտը պատմեց ուսուցչի մասին, ու բոլորը իմացան Գրատովսկու մասին։ Այդպես էլ մենք պիտի տեսնենք, որ մենք ունենք Ռուբեն Բաբայան, ունենք Սերժ Մելիքովսեփյան, ունենք Յուրի Կոստանյան, ունենք այսպես Հրաչյա Գասպարյան, Դավիթ Հակոբյան, այնպիսի ուսուցիչներ են, որ ուղղակի աշակերտ է պետք, որ վայելի իրենց։ Անշուշտ։ Ես դեպս հիշում եմ, ուսանողներս գալիս էին ու բողոքում էին, որ քո առաջադրանքը չեն հասցրել, չեն կարել, դու ժամանակ չկա, մենք քննության ենք, ես հիշում եմ ձեր աչքերը զարմացած, որ չեք հասցրել, այս մի փոքր 15 րոպեանոց բեմադրությունը 20 րոպեանոց չեք հասցրել, ու այդ ժամանակ չենք հասկանում, ինչ է նշանակում այդ զարմանքը։ Ես այսօր, երբ տեսնում եմ այն աշխատանքը, որի մասին դուք ասում եք, հա, այդ մարմինն է միշտ պետք պահել այդ հոգեվիճակի մեջ, հոգին է պետք պահել այդ ռիթմի մեջ, այսինքն այդ զգացողություն, այդ իսկապես ժամանակին համահունչ քայլելը։ Երբեմն մենք տեսնում էինք աշխատանքներ բեմում, եւ դա եղել է, ուզենք թե չուզենք ընդունենք, անգամ եթե մենք փորձում ենք, կամ մեր ռեժիսորները փորձում են անդրադառնալ իրավիճակի խնդիրներին, այդ պահին մի տեսակ շատ էր այդ կոպիտ ասվում, եւ այդ նրբությունը ասելու, հա, այդ նրբությունը չկար, եւ հետո մենք բարձրացնում էինք խնդիրը, միջդեռ պետք էր գոնե թե խնդրի լուծման տարբերակ առաջարկել։ Այ դուք, ես կարծում եմ, ընտրել եք լուծումը, ոչ թե խնդիրը բարձրացնել, այլ լուծումը։ Եթե սիրո պակաս ունենք, ուրեմն ցույց տալ սերը, սիրո դրսևորումները, որոնք արվեստի միջոցով, թատրոնի միջոցով մենք փորձում ենք մեր հանդիսատեսին տեղ հասցնել, որովհետև խնդրի մասին ես կարծում եմ բոլորս էլ գիտենք։ Ես չեմ կարծում, կա անհատ, որը չի հասկանում այսօրվա մեր խնդիրները, բայց մենք անընդհատ փորձում ենք մենակ ասել, որ կա լուծում, ոչ մեկ չի առաջարկում,
Եթե հիմա աշխարհի մակարդակով օրինակ նայենք ներկայացումները, համարյա բոլոր աշխարհի վերջի մասին են։ Բայց վերջի մասին խոսելով ինչ ես տալիս, եթե չես ուզում մարդուն նորից հոգուն հիշեցնես, հոգու պտուղները գեղեցիկ չէ, ուզում եմ ասել, ես միշտ կողմ եմ լուծումը ցույց տալ, ոչ թե ցույց տալ այդ էսեք մարգարեանալ, թե մենք ուր ենք հասել, դա բոլորս ենք տեսնում։ Եվ այդ առումով, որ ասում էի, զարմանում էի, դերասաններին չեք պատկերացնում, այդ և նորից գարունում, ինչ կրկեսային բաներ են անում դերասաները, շատ շատ ծանր, դե սկզբից կապտում էին, չեմ պատմի, ասեմ պատմեցի։ Ինչ ծանոթ է այդ պրոցեսը։ Եվ որ ասում էի, դե այստեղ պիտի թրչես, բարձրանաս այսպես, ասում էի, բայց ոնց, չգիտեմ, դա քո պրոբլեմն է, դու ես ընտրել դերասան դառնալ։ Ուզում եմ ասում այդ զարմացած աչքեր, միշտ ես այդպես, այսինքն ես իմ հանդեպ այդպես եմ, ես երբեք չեմ խնայում ինձ և այդպես էլ վերաբերում եմ, որովհետև կարծում եմ, եթե ուզում ես իսկապես թանկ բան ստեղծել, պիտի տրվես ամբողջությամբ։ Այո։ Եվ մի բանի վախենում եմ հանկարծ եթերաշրջանը վերջանա, մենք ունենք նաև թատերայնացված ընթերցանությունների ձևաչափ, և այդ ձևաչափը շատ պինդ պահում ենք։ Այս տարի, քանի որ ամերիկյան տարի եմ հայտարարել և քանի որ ամերիկյան գրականությունը փայլուն է, արդեն երկրորդ տարին է ամերիկյան գրականությունը գնում, մենք օրինակ վաղը ունենք ռեմարկներ, այդպես է կոչվում մեր թատերայնացված ընթերցանությունը, խաղում են Գագիկ Մադովյանը, Ալլա Սահակյանը և Մարիա Սեյրանյանը, բայց պիեսը Իսրայել Հորովիցն է գրել, ուրեմն շատ հետաքրքիր էքսպերիմենտ է այդ պիեսը, քանի որ երկու քույրեն ու մի եղբայր, ովքեր կռված են ու չեն խոսում իրար հետ, գալիս են իրենց մանկության տունը, բայց չեն շփվում իրար հետ, և դիալոգ չկա, բայց խոսում են իրար հետ ռեմարկներով, որը սովորաբար հեղինակը գրում է ռեժիսորի համար, այսինքն Ռիչարդը մտավ, նայեց, գլուխը թեքեց, այ այդպես է միայն, այսինքն հուսանքը քանեսին է, խնդրում եմ ասել, ժամը 7-ին վաղը, այո, ռեմարկներ է կոչվում և դերասանները միայն ռեմարկներով են շփվում, որովհետև չեն խոսում իրար հետ, շատ շատ հետաքրքիր, կարողանանք ներկա գտնվել, ես անպայման կգամ, որովհետև վաղը շաբաթ է, սիրելի հեռուստադիտողներ, ձեզ կտրեք սուրճից, կարող եք այ ներկայացումը նայելուց հետո գնալ սրճել և քննարկման հաստատ առիթ կլինի, խոսելու մի հետաքրքիր բանի մասին խոսելու, որովհետև այս նորություններին պետք է միշտ ներկա լինել, որպեսզի մենք էլ հետաքրքիր լինենք մեր ընկերներին։ Ավարտին Նարին է, խնդրում եմ, հա, քանի որ դու առիթ ունես անընդհատ ուսանողների հետ լինելու, խոսելու, այսօր այն դերասան ուսանողներին, ովքեր ընտրել են դերասանի մասնագիտությունը, ամենակարևոր խորհուրդը ինչ կտայիր։ Չդավաճանել երազանքը, հավատալ և մեծ նշաձող դնել ու գնալ դեպի դա, առանց ավերպակաս կողքի բաներին ուշադրություն դարձնելու, բայց փոքր-փոքր քայլերով, միանգամից եթե մեծ քայլ առաջ տնի, հետո չի հաղթարի ու կկոտրվի, ամեն այդ մեծ քայլի համար քայլերը ճիշտ հաշվարկել ու գնալ, կգնա, մինչև Օսկար կհասնի։ Ինչպես քո ներկայացումներ, այնպես էլ խորհուրդը հուսադրող ու այնպես անող, որ մարդու ոգևորությունը չդադարի։ Ես շնորհակալ եմ ձեզ, որ ժամանակ գտաք հյուր գալու։ Իդեպ եղբորս էլ ասեմ, հուսամ, որ ինքը նայում է, որ այ քո սիրելի դերասանուհուն ես վերջապես կարողացա հյուր բերել, որովհետև ինքը այսօր, երբ խոսում ենք Երևանում լավագույն դերասանի մասին, առաջին բառը ես բազմիցս լսել եմ ընկերների շրջապատում, հենց ձեզ է օրինակ բերում, որովհետև իր համար լուրջ դերասանուհի է, ասում է։ Շնորհակալ եմ ձեզ, ձեզ անուշոր եմ մաղթում, անսպար էներգիա եմ մաղթում, անսպար այդ հոգևոր, էներգետիկ սիրով լի արվեստի շունչ եմ մաղթում, որ դուք կարողանաք անընդհատ ստեղծագործել, մենք էլ անընդհատ կարողանանք նայել ու մի բան վերցնել մեզ համար։ Շարունակում ենք, սիրելի հեռուստադիտողներ, այս պահին դադար, որից հետո կշարունակենք, էլի ունենք հետաքրքիր հյուրեր, մնացեք մեզ հետ։